Բարի երեկո հարգելի հետևորդներ, մեր եթերում հարցազրույցի ժամը, այսօր զրուցելու ենք ԱՄՆ-ի Մասաչուսեթս նահանգի Սփրինգֆիլդ քաղաքի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հայ առաքելական եկեղեցու հովիվ Պետրոս Քահանա Շիթիլյանի հետ։ Օրհնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի։ Տեր Հայր, ես հիշում եմ 2 տարի առաջ 2018 թվականի համաժողովրդական օրերին դուք Հայաստանում էիք, ԱՄՆ-ից վերադարձել էիք, անմիջական մասնակից դառնալու այդ process-ներին։ Բայց այդ օրերին, այդ շրջանում մեծ ոգևորություն կա ժողովրդի շրջանում։ Ձեր տպավորությամբ, երբ դրսից հետևում եք իրադարձություններին, ինչ իրավիճակ է այսօր Հայաստանում, արդյոք կա ժողովրդի շրջանում նախքին այդ ոգևորվածությունը։ Ուրեմն նախ եւ առաջ ասեմ, որ հեղափոխությունը սկսվեց 2016-ին։ Ապրիլյան պատերազմը, այն փաստը, որ այդ մեր երիտասարդ անփորձ զինվորները, հերոս զինվորները կարողացան գանգտացնել, թիմացնել ամենեն լավ մասնակիտական ջոկատները ադրբեջանցիների, եւ երկրորդը սասնաձրերի գործողությունը համար 2016-ին, երկուսը ցույց տվեցին, որ չնայած այդ ամբողջ վատ վիճակին մտնոլորտին, որ թեր ասկի ոգին, հոգին առողջ է, այդ մեկը շատ կարևոր նշան էր։ Եվ իդքը անշուշտ 2018-ին շարժում եղավ, հեղափոխություն եղավ, եւ ես շատ ցաներ անձնապես վիճակի մեջ էի նախքան այդ շարժումը, նույնիսկ մի հատ երկար հոդված էի դրել հունվարին, թե ինչ պիտի լինի Հայաստանի մեջ, եւ ասում էի, որ այնադեն ասում էի լավ բան գլնի, որ Կարեն Ղարաբեդյանը պետք է վարչապետ լինի, ասում էի, եթե անշուշտ անակնկալը չպատահի, եւ լավ է, որ եղավ ատանակնկալը։ Ուրեմն, այո, եկա այդ ժամանակ խանդավառված, եւ անցած 2 տարիներին անշուշտ շատ մոտիկից հետևում եմ դեղեկություններին, եւ մանավանդ լսում եմ մի քանի ինձ համար կարևոր վերլուծաբաններին, որոնք մասնակետ են, ես մասնակետ չեմ, եւ ես ուզում եմ հենվել այն մասնակետերին, որոնց վստահում եմ, ուղարկում եմ։ Արաբաբյանը, Նավասարդյանը, Հակոբ Պադալյանը հիմնական մի երկու օքի էլ, եւ այսքանից հասկանում եմ, որ այս 2 տարին փաստորեն գորել է, որովհետեւ ինչքան հասկանում եմ, որ հեղափոխություններ է լինում, անցման շրջան է հետո լինում, չեն սպասում 5 տարի ընդրություն, ինչպես որ եղավ հիմա, փաստորեն այդ չեղավ, իդքը շատ խոսքա համանարդությունը փոխելուն, գուսակցությունների եւ ընդրությունների օրենքը փոխելուն, այդ ալ չեղավ։ Հետո թադական համագարկը, գիտենք, չէ՞, այս ամբողջ հարցերը Քոչարյան էլի թրսում է, չգիտեմ ինչ է լինելու այսօր էլի թադգա, փանին Ծարոգյանին չեն կարողանում, ադմիս մեծ փոլոր անունները, որ գային Մգիգը, Հովիկ Աբրահամյան, փան ուր են այսօր դրանք, բոլորը պետք է ճիշտ լինեն ամփանը, փանդը լինեին կամ թադված լինեին, կամ իրենց փողերը լրի վերաթարցրած լինեին, այս ոչ մեկը համարյա չի կատարում կամ շատ քիչ է կատարվում, եւ ես ինչքան հասկանում եմ, եւ արդեն խոսում եմ այդ մասին, որ Փաշինյանը լավ թիմ ունի, միշտ եւ շատեր են հարցնում, ինչի համար նա իրեն մոտ խորհրդատու չի փերում այս բարձր մագարտակի մասնակիցներին, որեւ անգարելի որ մի հոգին ամեն բան իմանա, նա պիտի խորհուրդներ լսի, ավելի փորձարուների, փորձարու մարդիկ են, նախկին տեսպան է Արաբաբյանը, եւ ես կարծում եմ, եթե այսպեսի մարդիկ կողք ունենար, ինքը լսող լիներ եւ ավելի լայն լիներ, այս սխալները չէին լինի հավանաբար։ Այսինքն գտնում եք, որ հիմնական պատճառը, որ դրական փոփոխություններ երկրում տեղի չեն ունեցել, դա այն է, որ Փաշինյանը շրջապատված չէ որակյալ բանիմաց մասնագետ կադրերով եւ միանձնյա կառավարում է իրականացնում։ Ինչպես նախարարչինը փոխվել է, հիմնականը որ ժողովրդավարություն կա։ Այդի ամենամեծ բանը ցերբերումն է հաղորդության, բայց անշուշտ որի շատ ավելի բաներ լինեին, առաջնություն, որ չի եղել կամ շատ ավելի քիչ է եղել, եւ այո, ոչ թե ինքը շրջապատվել է, դա իր կորսն է, ինքը պիտի հավաքի այդ լավ շրջապատը,
Ես վախենում եմ ասել, բայց կարծում եմ նա մարդ է, որ չի սիրում իր գողքը։ Իր համար դժվար է իրանից լավին հետ շփվելու, իրանից ավելի իմացողին հետ։ Հուսամ չեմ սխալում, դա եթե այդպես է, դա շատ վատ նկարագրիչից է, մանավանդ առաջի դեմքի համար։ Նա պետք է կարողանա այս կոլեկտիվ եւ լավ մասնակիցների, լավ իմացող եւ դարբեր տեսակիր այդ խումբ ունենա, որպեսզի լավ կողնորոշվի։ Այ դուք 1 տարի առաջ, երբ որ հոդված էիք գրել, այն լավատեսական մոտեցումները լեր իր մեջ պարունակում, արդյոք չարդարացրեց իշխանությունը ձեր լավատեսությունը։ Այո, այնուհետև ավելի լավատես էի, բայց ժամանակ անցնում է, եւ մանավանդ երբ որ տեսնում ենք հների ակտիվացումը, ասում ես պետք է չլիներ, այնքան ակտիվացել են, այնքան մանան զզվելի են, երբ որ լսում ես իրենց, երբ որ սկսում են խոսալ, զարմանում են, որ ոնց են փերանին փացում այսքանից հետո։ Կոնե պիտի լրեին, չէ՞։ Բայց դժբախտաբար այսինքն մեջը սփան է, այսինքն հարցում եմ դալիս, թե ինչի էսպես եղավ։ Պաստորեն պետք էր ավելի խիստ զորավոր միջոցառումներ, որպեսի հիմքից կդրվեր հինը, հիմքից կդրվեր։ Այսինքն իշխանությունն է մեղավոր, որ նախկինները այդպես ակտիվացել են եւ իր հրաժարականն են պահանջում, ինչ որ ժամանակ են տալիս։ Այո, դա հրաժարականը դրեալ չի, դա իմ խոսակցություն է։ Գիտենք, որ առաջը դա հնարավոր չի, եւ հետո հրաժարականը պահանջում են, հետո ինչ է լինելու։ Իրանք են գալու։ Այսինքն դեն ուզում, աստված ոչ անի, հանգարցները կան։ Այո, այսպես հասկանում եմ ես, որ նա պետք եղած ձևով օրնակտադական համագարկը, օրինստիվ իշխանությունը փոխվեց, սանը կորզաթիրը փոխվեց, բայց տադագանը թեր հներն են։ Մի անվերջերս բարդաթրված, թե ինչ այդ սամարտրական տադարանը այդ ինչ որ արեցին, բայց բարի դժբախտա բար տանտաղ է։ Օրենսդիր եւ գործադիր իշխանությունը փոխվեց, բայց արդարացրեց ժողովրդի սպասելիքները։ Օրինակ նույն խորհրդարանում ինչ վիճակ է այսօր, ինչպես կգնահատեք խորհրդարանի աշխատանքը։ Ուրեմն դա նրանից եղավ, որտեղ ընդրություն, ինչպես ասեցի, ընդհանրես անցումային շրջան է լինում, որտեղ հեղափոխությունից հետո թեր ժողովուրդը չի կողմնորոշվում։ Պիտի մի քիչ ժամանակ տաս, որ ամեն ինչը փյուրեղանա։ Նրա համար Բիդի ամեն բանը ճիշտ լիներ, այս տարի պետք է ընդրություն լիներ 2 տարի հետո։ Եվ քանի այն ժամանակ արագ ընդրված խորհրդարանն է, այնտեղ շատ ամեն մարդ են ասում, դա, որ շատ բադահական դեմքեր կան։ Եվ մեկ լսում ես իրան ծիծաղում ես, նրա համար խորհրդարանում օրինակ բագասի ասկային ճիղը, ասկային ներկայությունը, որ ես հույս ունեմ Եվ նրա համար եմ համագրանք ունեմ սասնաձրերին եւ ասկային ժողովրդական ժողովրդավարական թևերին, որ հաջորդ ընդդություներին երբ որ էլ լինեն, հուսամ արդագարգ բան, արդահեր ընդդություն է լինելու, որ ասկային այդ ներկայությունը, այսինքն սասնաձրերը կամ ասկային ժողովրդավարական թևերը մտնեն ասկային ժողով եւ ամենաքիչը ներգալինեն այնտեղ կարևոր ներկայություն լինեն ասկային ժողովում։ Իշխանությունը ինչ մեղավորություն ունի այստեղ ժողովուրդը 2018 թվականին ազգային ուժին նախապատվություն չտվեց։ Այստեղ ժողովուրդն է որոշողը եղել։ Ժողովուրդը, գիտեք, ժողովրդավարությունը ժամանակ է պետք։ Այնադեն խանթաբարություն կար, ամենը անշուշտ ամենը իմ քայլը ընդրելով Նիկոլին ընդրեցին, Նիկոլը շատ ժողովրդական էր եւ հասկանալի է դի այդ բանի վրա, դա փնական է, նոր էին հետո ընդրությունների բանի մասնակցելու մեծ ֆինանսական միջոցներ են պետք, որտեղ ես հետևում եմ, ինչքան հասկանում եմ, դժբախտաբար չկա, առանց ֆինանսական միջոցների ընդրություններ հնարավոր չի այս ժամանակ, այս տարուս։ Նաև, այսինքն։ Այո, այնուամենայնիվ այս վերջի շրջանում մասնավորապես եղան խոսակցություններ, որ Հայաստանում հեղաշրջման վտանգ կա եւ այդ հեղաշրջումը նախապատրաստում են նախկինները։
Դրսից հետևելով հայաստանյան այս իրադարձություններին, դուք կարծում եք, որ իրապես վտանգ սպառնում է Փաշինյանի իշխանությանը, եւ ովքեր կարող են կանխել այդ վտանգը, արդյոք Փաշինյանի իշխանությունը ունակ է պայքարելու նախկինների այդ համախմբման դեմ, որը մենք նկատում ենք? Այո, ուրեմն մի երկու շաբաթ առաջ ավելի վատ էր երևում, որ անմիջական է վտանգը։ Հիմա այդպես մի քիչ էլի հետ է գնացել սահմանադրական թադարանի այդ փոփոխությունից հետո, բայց այո, այդ վտանգը միշտ կա, մանանդ որ գիտենք, որ հիները, նախկինները, չգիտեմ, իրանք են օգ, իրանք են թիմում Ռուսաստանը, թե Ռուսաստանն է իրենց հրում, միշտ առաջ տանում, որպեսի կարևորը այդ ալգա, թուրսի աստակն էլ կա, որ փարթաստում է հարցը։ Եվ այո, Փաշինյանին օրնակ այստեղ Ղարաբաբյան ասում է, մենք իրեն շատ լավ գարան կօգնենք, մենք փաստորեն ճաշնագից են։ Մաքուր ազնիվ ուժերը ճաշնագից են իրար, ու պետք է միանան, որ առաջում չի լինում։ Ինչու ըստ ձեզ, ինչու աջակցության ձեռքը չի ընդունում Փաշինյանը։ Պատճառը միայն քաղաքական ամբիցիաներն են, թե միգուցե նաև ներքին քաղաքական պայմանավորվածություններով է պայմանավորված, ի նկատի ունեմ նախկինների հետ պայմանավորվածությունները, կամ դրսից ճնշումներով, նույն Ռուսաստանից ճնշումներ եւ այլն։ Այդ մեկը փաստ պետք է փաստել, ենթադրություններ են, որ չեմ կարծում Ռուսաստան ներքին պայմանավորվածություն ինձ չի թվում այդպես, չեմ կարծում, ուղղակի կարծում եմ Փաշինյանի բանն է, անձնավորությունն է։ Եվ ես չեմ ուզում այդ ասեմ, լսել եմ ադի, կոմիկը գա փանը Սերգեյ Թանելյանը, շուտվանից ասել է դա, մի տարի առաջ էր կարծեմ, ասեց, որ Փաշինյանը նա չի սիրում իր գողքը, իրանից խելոք մարդիկ։ Դժվար է, այսինքն չեմ ուզում այդպես լինի, բայց ինձ թվում է հիմնական պատճառը այդ է, որ նա չի փածվում, չի հավաքում մաքուր ազնիվ ուժերին, բարգեշտ ուժերին, չծախվածներին։ Լավ, այդ դեպքում պատճառը որն է, որ իշ տված խոստումները կյանքի չեն կոչվում։ Հիմնական բանը, որտեվ նա պետ եղած ցևով հեղափոխական օրեն չի կորզում։ Բաբյանը, Նավասարդյանը երկու տարի ասում են, հեղափոխությունը թավշա ցերնոսներով չեն անում։ Նա, չգիտեմ, եվրոպացիներին է խոստացել, որ շատ մաքուր պիտի լինի բան, բայց Հայաստանը Շվեյցարիա չի։ Դիմացիներն էլ գազաններ են, հիները, այսինքն սովորական բան չի։ Նրա համար շատ ավելի վճռական պետք է լինի, եւ ես բանը, օրինակ հիմնական ինչ որ ասում եք, որ չեն պետք եղած ցևով նախկինները չեն թադվել, նա դերի ունենում է, որտեղ թադական համագարկը թերհներն են։ Այդ հարցը պետք է լուծվեր, որ չի լուծվում, ճշմարտապար, նույնը ուշացումը գա եկեղեցու հարցի մեջ, ճշմարտապար, այսպեսի ուշացումներ կան, որոնք եթե ինքը ճիշտ լսեր փորձարուներին երկու տարի առաջ, այնադեն արագ աներ, ամեն բանը շատ ավելի լավ եւ հեշտ կլիներ։ Հիմի դժվար գործընթաց կլինելու։ Հիմա եթե այդ ամենը տեղի չի ունենում, ապա դուք ինչու՞ն եք տեսնում ելքը։ Ժողովուրդը պետք է ճնշում գործադրի, ինչպես պետք է արդյոք։ Ցանկալի է, ցանկալի ժողովրդավարություն է, անշուշտ խոսում ես ամենը խաղաղ միջոցներով։ Ժողովուրդը եթե ոդի կանգնի եւ սկսի ցույցերի բանի, ցանկալի է, բայց միշտ այդպես չի լինում, գիտենք մենք։ Հայաստանում դարիներով ասում ենք, ոնց է այսպես ժողովուրդը թողում, ոնց է լինում, որ 10,000 դրամով ցայն են տալիս, առնում են ցայները։ Պիտի աշխատել այս ռոպագանդան անել, եւ եթե ասեցի ամենեն կարևորը, եթե ժողովուրդը ոդի չկանգնի, բիդի սպասել միջնդություններին եւ լավ աշխատել այդ ընդդություններին։ Այսինքն կարծում եմ հարաշտիմություն լինելու է ազգային ժողովրդավարական փևերին անպայման։ Այս ցանկալի է, որ շատ ավելի, այո։ Ժողովրդին փևերն է առաջնորդելու։ Կարող է։ Ամեն բան թեր շուտ է ասելու, բայց ցանկալի կլիներ, որ կոնե մի կարևոր հատվածին փևեր առաջնորդեր։ Ես որ այսպես ասկային ճիղի ներբագասություն կա։ Փանը ընդհանուր մոտեցումը փանը ավելի սոցիալական է, որ պետք է, այո, բայց ասկայինը չկա, հասկանում եք։
Դու կաջակցում եք ազգային ժողովրդավարական բևեռին։ Այս շրջանում ինչ պետք է անի բևեռը, ցես ինչ գործնական քայլերի պետք է գնա։ Մենք տեսնում ենք, որ բևեռը իր մտոչումները չի հստակեցնում, չի միանում հրաժարականին Փաշինյանի իշխանության, եւ կարծեք թե այսպես ասած սպասողական վիճակի մեջ է, սպասում է մինչեւ Փաշինյանը իր աջակցության ձեռքը ընդունի բևեռը, եւ Փաշինյանը որ չի ընդունում, ինչ պետք է անի բևեռը։ Բևեռը նայեք, Փաշինյանի հանա ինչի հրաժարականը բանջել ռեալ չի, չի լինի որտեղ։ Դեսնում եք ժողովրդը չի շարժվում, եթե շարժվեր ժողովրդը մեծ ծիվերով, այո, ռեալ չի, դա ավելի կարծում եմ կփարթացնի։ Հետո Փաշինյանը հրաժարվեց, ով է գալու հետը, ամենեն կարևոր, երբ որ մի բան փոխում ես, պիտի վստահենես, որ ավելի լավ է լինելու։ Բայց Բևեռը կարծեմ ճիշտ մոտեցում ունի, քննադատում է, ինչ որ լսում ենք մենք, լավ քննադատում է եւ ճիշտ է քննադատում։ Եվ այս ինչպես ասեցի, պիտի պատրաստել, հիմք ունենալ, հիմքը ստեղծել, ավելի զորավոր գազագերբությունը ստեղծել, եւ այո, ես աչակցել եմ, արդեն քրանցվել եմ, որև ինչ կան տեսնում ներգաուժերի մեջ ամենեն մաքուրը, բարգեշտը եւ ասկայինը, սասնաձրերը եւ ասկային ժողովրդավարական փևերն է։ Այդ ուք նշեցիք, որ ժողովրդի կողմից չկա այդ պահանջը, այսինքն ժողովուրդը գոհ է, հա, իշխանությունների աշխատանքից, որ այնուամենայնիվ չենք նկատում այդ։ Ինչքան հասկանում եմ, անշուշտ առաջվա պես քող չի, բայց նոր վերջերս հարցախույզ մգար, որի մեջ էլի կարծեմ էլի մեծամասնությունը աչակցում էին, կամ չգիտեմ, աչակցում էին Փաշինյանին, դա փաստ է։ Տեր Փաշինյանը իր ժողովրդավարություն ունի, իր Տեր փանը չի, ասեմ, Տեր իր բագաժը չի վերջացել, այսինքն եթե նա կոնը այսօրվանի ճիշտ կորձի, շատ բան կվերականգնվի, հուսանք։ Կարծում եմ այս վերջինը իր վերջին արիտն է, որ փամ մի փամ փոխի, իսկական հեղափոխությունը հաստատի, լրիվ նվաճումները իրակորձի, հաստատի սխալները ուղի։ Կարծում եմ ասի վերջինը ես անսնապես այս անգամ էլ չարեց, կատարելա պես, օրինակ անսնապես ես օրինակ պիտի իմ լրիվ հույսս գդրեմ իրանից, բայց ժողովուրդ էսպես միշտ էսպես եղել պատմությունը, ժողովուրդը չգիտես երբ է գանքնում, երբ է ոդի։ Դեսնում եք տարիներով նույն հարցերը գային Հայաստանում, չէ՞, սոցիալ վիճակը Հայաստանի այդպիսի դգարություն արդակին քաղաքականության մեջ, Ռուսաստանի այդպես զորավոր իշխելը, Հայաստանը առնելը, Քոչարյանին ծախելը, ժողովուրդը ոդի չէր գանքնում, ոդի գանկնեց, որովհետև ինձ թվում է հայկական գող ունենք հայերս, հիմնական պատճառը բան էր, որ Սերժ Սարգսյանը խափեց պաստորեն 2014-ի հայտարարությունը, եթե հիշում եք, որոշին բարակային վարչապետն է, կարծում եմ այդ էր հիմնական պատճառը հապողության, որովհետև միս բոլոր աստակները գային, բոլորը գային, այնադին ինչու այնադին եղավ, այնպես որ ժողովուրդը գներեք, ժողովուրդը միշտ պատմության մեջ, դա փարթ նյութ է, չգիտես երբ ժողովուրդը կշարժվի։ Գուցե ըմբռնումով է մոտենում այն, որ Փաշինյանի խոստումները դեռևս չեն կատարվել, որովհետև կա նման տեսակետ, որ այդ տարիների ընթացքում թալանածը, գողացվածը հետ բերելը, համակարգը վերակառուցելը տարիների աշխատանք է պահանջում եւ երկու տարին շատ քիչ ժամանակ է, եւ ժողովուրդն էլ գուցե ըմբռնումով է մոտենում այս ամենին։ Ինքը ճիշտ է, ժողովրդի կողմից ճիշտ է, բայց հասկանում եք մասնակիցները կիրենեսի, եւ ես այսօր լսելով այդ լավ մասնակիցներին հասկանում եմ, որ նա ուշանում է ժողովուրդը, այո, բնական է, որ երկու տարվանից կատարելա պես լավ չէր կարող լինել, բայց շատ ավելի լավ կարող էր լինել այսօր։
Տեսեք, մեկ տարի առաջվա ձեր հոդվածում դուք նշում եք, որ Արցախի հարցում կա դրական առաջընթաց Փաշինյանի վարած մարտավարության մեջ, ինչպես նաև արտաքին քաղաքական հարցերում հավասարակշռված մոտեցում եք նկատել։ Արդյոք նույն կարծիքին եք շարունակում մնալ, թե ոչ։ Ընդհանուր այո, իր գալուց հետո ասած այս հարցում առաջխաղացում կա, թեկուզ այդ պատճառով, որ այլևս այդ սնայպերները, որ անընդհատ լսում էինք ամեն շաբաթ համարյա, զինվորներ էին մահանում, այդ չկա։ Հետո չգիտեմ ինչի, Ռուսաստանից է գալիս Ստեփան Ալիևը, թուրքերի հիմա այդպես չեն խոսում առաջվաբես, շատ ավելի մեղմ են խոսում, այդպիսի ագրեսիվ չեն առաջվա այդ խոսող։ Վերջին օրերին դարձյալ ագրեսիվ մի քանի շեշտադրում հայտարարություններ լսել ենք։ Ուրեմն վերջին օրերին, ուրեմն թրսից իրենց ասված է։ Այո, ուրեմն այդպես է գալիս ուղղությունը։ Առաջը մաշուշ բանակցությունները լավ, մենք չգիտենք ինչ է կատարվում։ Ես Արցախի հարցով մտահոգ չեմ, որտեղ ոչ մեկը ուզե նայել, տեսեք Լևոն Դերբերոսյանը ուզեց, չէ՞, ծախել, հանեցին իրեն, չի լինի։ Ով որել կա, Արցախի հարցը մեզի համար լուծված է, մնացածը այլևս ինչպես որ պատշաճության համար հետո միջազգային բան կա, ներկայ քաղաքացիություն կա, այնտեղ միա Ռուսաստանը չէ, Ամերիկա կա, գիտեք չէ, Մինսկի գրուպը, Ֆրանսիա, եւ պետք է այդ ինչպես ասեմ, խաղը խաղալ պաստորեն, բայց քետնի վրա մենք հաղթել ենք, մեզի համար հարցը վերջացած է։ Այսինքն ժողովուրդն է որոշել այդ Արցախի հարցի լուծումը, ժողովուրդն է տվել։ Ժողովուրդը, մեր հերոսները, մեր հերոսությունը, այո, մենք լուծել ենք 94-ին, 92-ին այդ ժամանակ հարցը լուծել ենք, եւ 2016-ի ապրիլյան պատերազմը ավելի հաստատեց, որ այդ հոգին, հերոսական հոգին կա եւ կա, պետք լինի նորեն կլինի, նորից, այո։ Փաշինյանի իշխանության վարած արտաքին քաղաքականությունը, որը դուք նշում էիք, որ հավասարակշռված է, շարունակում է արդյոք, նկատում եք, որ հավասարակշռված է Ռուսաստան, ԱՄՆ հարաբերություններ, ինչպես նահատեք։ Ուրեմն Եվրոպայի հետ հստակ է, որ առաջխաղացում կա, անկման ավանդ Ֆրանսիա եւ Գերմանիա, տեսնում ենք Մակրոնի հարաբերությունը, Մակրոնի այս Հայաստանին օգնությունը, այս բոլորը հստակ է։ Ռուսաստանի կողմով արդակն ավելի կա, նա ինքնին ավելի լավ է բահում, քան Սարգսյանը Պուտինի հետ, օրինակ։ Արդա, բայց ներսում չի կարող լինել, որովհետև Ռուսաստանը պաստորեն արել է Հայաստանը։ Այդ հարցը պետք է լուծվի։ Քոչարյանը միան նրան համար արժեր թադել, որ ծախեց Հայաստանը։ Ծախեց Հայաստան նրա համար արժեր թադել։ Մեկ կոնտրած մարդի մեկը մյուսը ամենամեծ ասկային թավաճանությունը։ Նա թեր այդ հարցը չի կարողանում, չգիտեմ ինչի, այդ հարցը, որ աս վերջերս բան երկաթուղի ինգերության հարցը, գազի հարցը, որ շատ ստորեցուցիչ է մեզի համար, ինչ է նշանակում, ուրիշ երկրից չենք կարա գազ առնենք, այսինչ պայմանակիրներ են, այսինչ գործողություններ են արել նախնիները, եւ Փաշինյանը այնտեղ պետք է ավելի դեղյակ լինել, ինչ չի կատարվում, բայց արդակն ավես այնտեղ ոչ մի բան չի կատարվում, թշվախտաբար։ Այ Փաշինյանը, երբ նոր էր ընտրվել վարչապետ, այսինքն այսպես ասած Թավշյա հեղափոխությունից հետո, երբ որ այցելում էր տարբեր երկրներ, նահանգներ, քաղաքներ, գիտենք մեր այնտեղ ապրող մեր հայրենակիցները ինչ խանդավառությամբ, ոգևորությամբ էին դիմավորում եւ ինչ հույսեր ունեին։ Հիմա ինչպիսին է Սփյուռքում ապրող մեր հայրենակիցների ոգևորությունը, պահպանվում է, թե նրանք եւս հուսախապ են եղել, հիասթափվել են։ Եվ իրենց մտածումը ինչպես են տեսնում հայաստանյան քաղաքական փորձը։ Այո, շատ կարևոր, ես մի կարևոր բան ասեմ, ուրեմն Սփյուռքը ամեն մարդ այսպես մանրամասն չի հետևում։ Երևի նախկին հայաստանցիները, որոնք վերջին դարերներին Հայաստանից նրանք ավելի մոդիկ են, ավելի մոդիկից են հետևում, այնտեղ ուրիշ դրամատրություն է, բայց միշտ Սփյուռքը, ոս ամերիկայի մեջ միջին արևելքի Սփյուռք կա մեծ, շատ չեն հետևում այդ մեր մանրամասն, ետքը ամենակարևորը, ամերիկահայերը կան,
Ամերիկայում ծնած մեծացած, որոնք անգլերեն են կարդում, հայերեն չգիտեն եւ նրա համար լավ դեղեցություն չունեն։ Նրա համար այդեղ շատ բան չի փոխվել, որտեւ դեղեցություն չունեն։ Եվ ես հոս, քանի այս նյութը փացեցիք, շատ լավ նյութ է, եւ ես կարծում եմ այս ազգային ժողովրդական փևերը պետք է անգլերենով էլ հաղորդումներ անի եւ փորձի մոդենալ, թիմել, մոդենալ, աշխատել ամերիկահայերի հետ կամ բոլոր հայերի հետ, որոնք արևմուտքում են ծնած մեծացած, արևմտյան մտայնություն ունեն, որտեղ այդ հայերը ավելի ժողովրդավարությունը ավելի են մոդիկ, ավելի են հասկանում ժողովրդավարությունը, եւ եթե Ռուսաստանի հարցը նրանք շատ լավ կհասկանան, շատ ավելի թյուրությամբ, որտեղ ամերիկա ամերիկացի են, պատմություն կա եւ լավ դերեկացված են, որտեւ եւ ես ձեզ ասեմ, ավելի քան օրինակ մեր միջին արևելքի հայերը, մեր միջին արևելքի հայերը ժողովրդավարությունը իրենց համար առաջինը չի, որտեւ ընդհանրապես մենապետական երկրներում են ապրել, իրենց համար մոդելը այդ է, բայց ամեր արևմտյան մտածողության հայերը, նրանք ժողովրդավարությունը շատ շատ են քննադատում, եւ ես վերջերս մեկին այդ խոսում էի, Բաբյան նյութ արեցի, ասեց, հա Բաբյանը գիտեմ շատ լավ, գերեվի Բաբյանը մի քանի բան անգլերեն է հրադարագել, շատ միանգամից շատ դրական արձագանք տվեց, նրա համար ես կարծում եմ այդի կարևոր բան է, որ ազգային ժողովրդավարական փևերանի եւ այնտեղից արդյունք կդա, վստահ եմ, որ արդյունք պիտի դա խնդիր ունեն, այո, ճիշտ հասկացա, ճիշտ տեղեկանալու, ինֆորմացվելու խնդիր, այո, որտեղ անգլերենով շատ բան չկա, ընդհանուր բաներ է։ Ես մեկ-մեկ օրենից հետ խոսում եմ, սկսում եմ փածադրել։ Ես գիտեք, իմ քաղուտը այստեղի Ամերիկայի քաղուտ է։ Միչայլոս, իմացեք, որ այդ հայերը մեծ մասը հայերեն չգիտեն։ Այս Մասաչուսեթս Ամերիկայի արևելյան գոմը, Ամերիկայի ներկայությունը շատ է։ Լրիվ ուրիշ տեսակի հայերեն, քան մենք գիտենք։ Ուրիշ տեսակ են, ամերիկացի են, անշուշտ հայ են, բայց այդ ամերիկյան լավ մտայնություն ունեն, որը լավ է, եւ այնտեղից մենք պետք է սովորենք, ամերիկացիները օրինակ լավ պատրիոտներ են, հայրենասեր մարդիկ են, իրենց հայրենիք են, լավ դրական շատ բաներ կա այստեղ, այո, նրանց հետ պետք է ավելի լավ աշխատել, անգլերեն լեզուով, հայրեն անգլերենով ինչ որ հաղորդումներ են պետք, կամ այստեղ կալ Բաբյան օրինակ կալ, որ կարելի է այդ բաները կազմակերպել, որ ճիշտ այդ ամերիկա, որ այդ քաուտ այդ մասսան ամերիկայի նախ ավելի որակավոր է իդքը, եւ ավելի լավ կհասկանա ինչպես որ այսի ժողովրդավարությունը կքննադի, եւ նույնիսկ կարծում եմ այնտեղ ֆինանսական հարցով էլ կարող է ինչ որ հարաշխացում լինի։ Տեր հայր, վերջում կխնդրեի, քանի որ մեր եթերաժամանակը մոտենում է ավարտին, անդրադառնայինք նաև պետություն եկեղեցի կապին, նոր իշխանությունները հայտարարեցին, որ պետությունը չի խառնվելու եկեղեցու ներքին գործերին, դուք մեկ անգամ ձեր զրույցում նշել եք, որ եթե այդպես շարունակվի, ապա էապես բան կփոխվի եկեղեցում, նկատում եք այդ փոփոխությունը։ Դժվարտաբար ոչ, այո, այնտեղ էլ թերեցում կա, եկեղեցի հարցը պետք է լուծվեր, բայց ավելի կարևոր ոս հարցը կա, օրինակ այդ գրթական համագարքի մասին, որ հայ եկեղեցու արարգան համվեց անից, թբրոցական այդ ծրագրից, որ միգուցե հասկանում եմ, բայց ես որպես հայ հոգևոր, կարևորը, եթե այդ արարգան հանում են թբրոցներից, բայց ինչպես նոր սերունդը պիտի փարոյական փաստերագրությունը ստանա, հասկանում եք, փարու ու չարի հարցը մարդ պետք է ճիշտ հասարակվի, եթե սխալ հասարակվեց, սերունդը սխալ կմոտեն, կփարսանա, կմեծանա, եւ քանի չկա այդ արարգան թբրոցում, եւ այսօր թրսից եթե պիտի ստանան դեղեցությունը համացածից բանից, շատ հնարավոր է, որ լրիվ մեր այդ ազգային արժեքների համակարգը, որ խոսում ենք, մի 20 տարի հետո չմնա կամ շատ իջնի, նրա համար ես կարծում եմ, որ այդ մտահոգությունը չկա, որ շատ վատ է, պետք է մի կերպ մտածել համակարգում,
կամ գրոնական, կամ եթե ասենք եկեղեցին բաժանվածապանից կամ փարոյական հիմնված դարբեր գրոնքների, դարբեր մարդկային մարդասիրական շարժումների իման վրա փարոյական դասերագություն տալ, ամենաճիշտ այն կլիներ, որ եթե երեխ ուսանող աշակերտը ցանկանում է քրիստոնյական դասերագությունը ստանալ, կստանա, ով որ չի ուզում, դրանց համար կարելի է ուրիշ դասակարգ, բան, դասակիրք պատրաստել, ընդհանուր էթիկայի մասին։ Այսի լուրջ հարց է, կարծում եմ ամենեն լուրջ հարցն է ինձի համար, որ բացարձակապես ներկայ իշխանությունը չի հասկանում։ Շնորհակալություն ձեզ այս զրույցի համար։ Այո, շատ շնորհակալություն եւ հուսանք ամեն ինչ ավելի լավ կլինի։ Այո, միշտ աղոթում ենք Հայաստանի համար։ Շնորհակալություն, շնորհակալություն նաև ձեզ, հարգելի հետևորդներ, ես հիշեցնեմ, որ մենք զրուցեցինք Պետրոս Քահանա Շիթիլյանի հետ, այսքանով ավարտում ենք հարցազրույցը, ցտեսություն կհանդիպենք։